Լավ, ինչ զգացիք, երբ որ գնաց Էրդողանի գիրքը գրկեց, այդ նվաստացած հանդիպումը, որ Էրդողանը նույնիսկ հարկ չհամարեց դուռը բացի, հա, դռան մոտ դիմավորի։ Ինչ զգացիք, այդ գիրքը Էրդողանի գիրքը կրծքին սխմած, հա, այսպես այդ խղճուկ տեսարանը տեսնելով։ Գիտեք, չեմ գիտեր, եթե գիրքը կարդացած է։ Ես կարդացած եմ բան Էրդողանին գիրքը։ Եւ ասեմ, որ այդ գիրքը արևմտահայերը գսեն, որ իր փորի ցավն է։ Ինչ կպատմե Էրդողանը այդ գիրքի մեջ, որ Թուրքիան միջազգային հանրության մեջ գլխավոր թեր մը պէտք է ունենա։ Ճիշտ ադի է, հիմնական թեզը իր գիրքին դա է, որ իրենք պէտք է անվտանգության խորհուրդի ունենան աթոռ, պէտք է ինքնուրույն մի բևեռ լինեն աշխարհի քաղաքականության մեջ, այդ է իր թեզը։ Դժբախտաբար, մեր պատմությունը մեզի ցույց կու տայ, որ երբ որ Թուրքիան կրցեր է այդ նպատակին հասնել, մենք լուրջորեն իբր ազգ զոհ գացած ենք։ Ադիկա բնական է, տեսած ենք դրա։ Ուրեմն կարևոր չէ իմ կարծիքով գիրքը բռնել, նկարվել, կարդալն է, որ հասկնա մարդ, թե ճիշտ ինչ է Էրդողանի նպատակը։